Այս կիրակի Երևանում, ավելի ճիշտ Երևանի կենտրոնում նշվելու է երկրագնդի համաշխարհային օրը։ Այդ կապակցությամբ Կանաչաստան հասարակական կազմակերպությունը Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ հայտարարում է առանց մեքենաների օր։ Առանց մեքենաների օրը արդեն մի քանի տարի է նշվում է աշխարհի մեծ քաղաքներում, առանց աղմուկի, սթրեսի ու առանց մեքենաների։ Այդ օրը փողոցներում դադարեցվում է ավտոմեքենաների երթևեկությունը եւ մարդկանց հնարավորություն է ընձեռվում վարել ոչ թե մեքենա, այլ առողջ ապրելակերպ։ Երևանում այս պահին 17 աստիճան է, ցանցած է եղանակիցության ամբողջ Հայաստանում։ Այսօր Մաշտոցի պուրակ են այցելելու ֆրանսիացի երկու ակտիվիստներ, որոնք Հայաստան են ժամանել Լաոսից։ Նրանք պատմելու են իրենց ճամփորդության, ինչպես նաև ճանապարհին իրականացրած նախագծերի մասին, որոնք հիմնականում վերաբերում են ջրային ռեսուրսների, թափոնների և էներգիայի տնօրինմանը։ Իսկ ավելի ուշ ցուցադրվելու է ֆիլմ «Թուփակի մասին»։ Ողջույն, Ժաննա։ Ողջույն, Գայանե։ Ինչ են գրում այսօր թերթերը։ Նախ առաջին հոդվածը, որ ուզում եմ առանձնացրել այսօրվա համար, օրակարգի ազգային մրցունակության զեկույցն ի հայտ է բերել Հայաստանի տնտեսության թույլ կողմերը հոդվածը, որտեղ նշվում է, որ չնայած տնտեսության կառուցվածքային փոփոխության մասին կառավարության հայտարարություններին, ՀՆԱ-ի կառուցվածքում շարունակում են գերակայացած արտադրողականության ոլորտները՝ գյուղատնտեսությունը, ծառայությունները, և ինչը Հայաստանի տնտեսության հիմնական թերություններից է, այս արձանագրում է Հայաստանի 2011-12 թվականի ազգային մրցունակության զեկույցը։ Հետաքրքիր է, որ արտադրողականության առաջատար 3 ոլորտները՝ ֆինանսական միջնորդություն, հանքագործություն և շինարարություն, ապահովում են մեր երկրի զբաղվածության ընդամենը 9%-ը։ Եվ շատ հետաքրքիր փոքր մաս նաև հոդվածից, որ գյուղատնտեսության բաժինը տնտեսության կառուցվածքում նվազել է թե Ադրբեջանում և թե Վրաստանում, սակայն Հայաստանում չի նվազել, և ներկայումս մեզ մոտ այդ ոլորտը ունի շատ ավելի մեծ կշիռ ՀՆԱ-ում, քան Վրաստանում և Ադրբեջանում։ Ուրիշ արտահանման և պետական պարտքի վերաբերյալ նույնպես տարբերվելություններ կային, շատ հետաքրքիր հոդված էր։ Իսկ որևէ ոլորտում առաջընթաց կամ դրական փոփոխություն կա, զեկույցում նշված է։ Զեկույցում նշված է, որ որոշակի 2011-ի համար ինչ-որ չափով դրական փոփոխություններ ունեցել են կառուցվածքային փոփոխությունների նկատառումով, բայց զեկույցում շատ մանրամասն տրված է թե թույլ կողմերը և ինչպես պայքարել դրանց դեմ, շատ հետաքրքիր է ամեն դեպքում մեր տնտեսության վերաբերյալ վերլուծությունը։ Եվ հաջորդ և վերջին հոդվածը, որ ուզում եմ առանձնացնել, երկիր օրաթերթի հոդվածը՝ գյուղատնտեսությունը ծրագրերում, որտեղ ներկայացված է ընտրապայքարի դուրս եկած կուսակցությունների գյուղատնտեսության վերաբերյալ ծրագրերը, այսինքն որ կուսակցությունը ինչ է նախատեսում անել և որոշակի տարբեր վերլուծություններով։ Այսքան այսօր, Գայանե, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։